Սուպերմարկետների, կազինոների, գարդեն մոլերի, ճոխ-ճոխ հյուրանոցների փոխարեն ռազմական արդյունաբերություն հիմնեք։ Գրպանաշեն այդ առատությունն արդեն խեղդում է որպես մասնավոր բիզնես։ Գտեք ժամանակակից տաղանդներին, խոշոր գումարներով պարգևներ խոստացեք, թող վերականգնեն լազերային զենքերը կամ նոր գերժամանակակից զենքեր մտածեն, որոնք կկռվեն առանց մարդկանց միայն տեխնիկական կառավարումներով։ Այլապես Արցախի վերանորոգված ու հարուստ տների ճակատագիրն սպասում է մյուս էգոիստ փարասերների ունեցվածքին։ Խելքի եկեք, ռազմականացված պետություն ստեղծեք, որ ամեն մեկն իր տեղն իմանա։ Եղածից հետո ափսոսանքը ազգային թուլություն է, սեփական անգործությունը թաքցնելու միջոց։ Այդպես թշնամիներով շրջափակված երկիր չեն պահում, միլիոնանոց հարսանիքներով ու հազարավոր դոլարներով զարդեշ չեն գնում, միլիարդանոց դղյակներ չեն կառուցում։ Ձեր միլիարդները այն հայրենիքի պաշտպանվածությունն է, որտեղ ապրում են ձեր սիրելիները։ Այդպիսին պիտի լինի հայ տղամարդը, որ երկիրը ուրիշին չհանձնի։ Պատմության մեջ մեկ անգամ իշա հայրենիքի ապահովության մտածենք, որքան գումարներ ներդրվեցին Սփյուռքի ու Հայաստանի կողմից, որ Արցախի քաղաքներն ու գյուղերը ծաղկեն, թշնամու աչքը լույս, իսկ Արարատյան դաշտավարի բնակիչները 100 տարի խմելու ջուր չունեն։ Հայերեն եմ ասում. «Հայեր, վերջ տվեք այս զավակ չծնող ասի ասար ասավներին, ամոթ է, սա էլ կանցնի, մի կորցրեք հայի մտավոր տաղանդը»։ Որտեղ է մնացել հայ տղամարդու հպարտությունը, հայ կնոջ օջախի բարոյական արժեքները։ Խոսքս շատ հեռու է Երաբլուրից։ Երեք էլի վարչապետի թեկնածուների նկարներն էին դրել։ Ոչ, հազար անգամ ոչ, չեմ ուզում անհատական շեշտել, մի բան կասեմ, հայրենիքը վաղուց է արտագաղթել նրանց հոգուց, նրանք պաշտոն են ուզում, ոչ թե հայրենիքի հզորություն։ Եկողը պետք է լինի նոր ուժ, բայց ոչ նորերից, նոր ու ինքնամուրաց նվիրում։ Իզուր չեն հայտնի երկի տողերը, հայ ենք մենք, եղբայրներ, հայ ենք մենք, աշխարհում որտեղ էլ որ լինենք, հայ լինենք։ Այո, չգցենք հայի արժանապատվությունը, ափսոս տեսակ է իսկական հայը»։ Գնել Սարգսյանը ֆեյսբուքյան իր էջում գրել է. «Արա միշիկ, ֆեյքերիդ տար կոխի համապատասխան տեղ, թե չէ բերանս որ բացեմ, Իտալիայի ուսանող վախտերիդ էշություններից մինչև ջազվե մեջքի կեթաս, տեղերը ոնց որ խառնել ես, ու վզիտ արդեն շատ ես վերցնում, չատ լախ, հլը որ սենց»։ Հիշեցնենք, որ ավելի վաղ Գնել Սարգսյանը իր ֆեյսբուքյան էջում գրել էր. «Դավաճաններին պետք էր, որ ազգի նվիրյալների մի հոտ շերտ արանքից դուրս գա, ահա թե ինչու ռազմաստրատեգիական միջոցներ ձեռք չէին առնում մսաղացը կանխելու համար. դավաճաններին պետք էր զինվորի մեջ ներդնել մոբիլիզացիոն ուժերի թռնող կերպար, ահա թե ինչու կապի միջոցներ ու քարտեզներ չկային. դավաճաններին պետք էր, որ ժամկետային զինծառայողը իրեն մենակ զգա մարտի դաշտում, ահա թե նաև ինչու կան անհայտ կորածներ. դավաճանին պետք էր ստեղծել բողոքի ալիք, ահա թե ինչու, ով երբ ուզում հետ էր քաշվում մարտի դաշտից, ու հիմա էլ զինդատախազությունն է կապիկություններ անում շատերի հանդեպ. դավաճանին պետք էր, որ իր տվածից ավելին անցնի թուրքին, խոսելու տեղ կունենա ու մանիպուլացիայի կդիմի, ինչին որ ականատես ենք հիմա, և հանուն ինչի ընկավ շուշին. Էլի շատ պետքեր կային, որ արվեցին ցավոք. 5-րդ սերնդի պատերազմում չմոռանանք, որ ունենք համարժեք գործող դավաճաններ. Փառք մեր հերոսներին»։ Բարի երեկո ձեզ, սիրելի հայրենակիցներ, ես նախ ուզում եմ բոլորիցդ ներողություն խնդրել այն բանի համար, որ մինչև հիմա մեր պետական մարմինները ի վիճակի չեն եղել ձեր հարցերին պատասխանել, իհարկե նաև հասկանալով, որ դրա համար կան օբյեկտիվ և սուբյեկտիվ պատճառներ, բայց մենք այսօր խորհրդակցություն ենք արել կառավարությունում և իմ հիմնական ասելիքը իրավիճակի հետ կապված հետևյալն է, որ երբ որ կողքից նայում ենք, կարող է տպավորություն ստեղծվել, թե կա մեր միջև, այսպես ասած, բաժանորդագրվեք, որի մի կողմում դուք եք, մյուս կողմում կառավարությունն է։ Այդ տպավորության համար իհարկե մեր մեղքն է առաջին հերթին, որովհետև այդպես չի կարող լինել, որովհետև ես ուզում եմ, որ դուք համոզված լինեք, որ ձեր և ձեր ընտանիքի անդամների զգացողությունները մեր սրտերում են նույնքերպ,
Եվ իհարկե պատերազմի բերումով այս կոնտակտը հնարավոր չի եղել ավելի շուտ հաստատել, էլի մեր մեղավորությունն է։ Ես էլի ներողություն եմ խնդրում եւ այսօր մենք մեր խորհրդակցությունը եղել է մի բանի մասին, որ ձեզնից յուրաքանչյուրը ամեն օր պետք է զգա, որ կառավարությունը ձեր հետ է, ձեր կողքին է, ձեր ընտանիքի անդամն է, ձեր ցավով ապրողն է, ձեր տարապանքով տարապողն է, և մենք պետք է իրար այդ բանի, այդ ռեժիմը չլինի, դուք ոստիկանություն, հետո պետական ինչ-որ մարմին, այս ռեժիմը եկեք պայմանավորվենք, որ դուրս ենք գալու այս ռեժիմից, չնայած ասում եմ դրա մեղավորը մենք ենք եւ ես նորից ուզում եմ դրա համար ներողություն խնդրել, որտեղ ինչ տարբերություն իմ ընտանիքի անդամի մասին է խոսքը, թե ձեր ընտանիքի անդամի մասին է խոսքը, ոչ մի տարբերություն չկա, եւ ես ուզում եմ, որ մենք պայմանավորվենք, որ հենց այս ռեժիմով պետք է շփվենք իրար հետ, ոչ թե կառավարություն, որը դավադիր կերպով ինչ-որ բան թաքցնում է, ինչ-որ բան պիտի անի, չի անում դավադիր կերպով, այլ մենք ունենք ընդհանուր պրոբլեմ, ընդհանուր ցավ, ընդհանուր դարդ, եւ պետք է հասկանանք, ոնց ենք իրար հետ գնում առաջ, այսինքն այստեղ նստելու տեղերի տարբերություն պետք է չլինի, պետք է մենք բաց, անկեղծ ամեն ինչի մասին խոսենք։ Իհարկե ես խնդիր եմ դրել, որ բոլորի հետ շփվեմ անձնապես, այսպիսի հանդիպումները շարունակական կլինեն, ես խնդիրը հետևյալ կերպ եմ ձևակերպել, ասել եմ, այդ մարդիկ ոչ թե իրանք պետք է գան ամեն օր մեր մոտ, այլ մենք պետք է ամեն օր գնանք իրանց մոտ, այսինքն ճիշտ ռեժիմը սա է, որտեղ ես կողքից նայում եմ, այնպիսի տպավորություննա, որ ասում եմ այսպիսի տարբեր բարիկադներ եւ տարբեր կողմերում մարդիկ, այդպիսի բան լինել չի կարող ուղղակի, ի բնե չի կարող լինել, մենք պետք է այս շրջանը ապրենք իրար հետ բառից բուն իմաստով, ապրենք իրար հետ, սա շատ դժվար շրջանա, բայց մենք պետք է ապրենք իրար հետ, եւ պետք է ապրենք այն կանխարգելածով, որ այո, սա ընդհանուր է, ձեր ընտանիքի անդամի մասին չի խոսքը, մեր բոլորիս ընտանիքի անդամի մասին է խոսքը, սա անցնում ենք որպես մեր ընդհանուր ցավ, եւ պետք է ապրենք, եւ հույս ունեմ, որ առնվազն շատ մեծ թվով մարդկանց մենք մեր եղբայրների կարողանանք գտնել, վերադարձնել եւ այդ առիթով ուրախանալ։